Երբ որ տղաները առաջի անգամ էին բանտարկված 2024 թվականի գարնանը, եւ հիմա ես թվերը համեմատել եմ, պաշտոնական թվերը, նաև ոչ պաշտոնական տեղեկություններ ունեմ, 50%-ով աճել են անազատության մեջ գտնվող անձանց թիվը, 50%-ով։ Կոնկրետ Արմավիր քրեակատարողականում։ Այսինքն այն ժամանակ եղել է պայմանական X թվով, հիմա դարել է 1.5X։ 1.5X։ Դա հսկայական աճ է։ Եվ կարծում եմ նաև այս պտտվող բանի սկզբունքը, դռների սկզբունքը ունի հետևյալ նշանակությունը։ Նախ, ինչքան էլ մենք քննադատենք միջազգայիններին չխոսելու համար, մենք վստահ ենք, որ խոսում են այնուհանդերձ, թեկուզ փաստերի հետևում, ճնշում այնուհանդերձ կա։ Երևի թե ամենամեծ ճնշումներից մեկը, որ այս տարիների ընթացքում եղել է, հենց տղաների գործն էր անցյալ գարնանը։